չեն բավարարվում այդ օլիգարխների մեծ մասը, այդ հարկերի տալով, ամեն ինչով, ժադնոստ մարդու մեջ կա էլի։ Այդ հարկերը նորմալ չեն տալի, բան չեն տալի, այդ արդեն փողեր են անօրինական ձեռք բերում։ Ինձ թվում է այդ օլիգարխներից այդ մեջը քիչ մարդիկ կան, որ այդպես մաքուր են ապրում։ Էդի կաշառքել է էլի ամեն ինչը։ Կաշառք չի, բայց դե փողեր ա զավթում ժողովրդից։ Դե թալանչիներին հիմնական ասել պետք չի։ Ու ավելնորդ մեծ բաներ իմանալ, շատ լավ թվաբանություն ունենալ, բան իմանալ, սաղս էլ գիտենք։ Սաղս էլ գիտենք ով ա թալանչին։ Նայելով վիզուալ էլ անում ա, բայց կա թալանչի, որ մի քիչ ժողովրդի կողմից ընդունված ա։ Մեկը մոտենում ա, տենում ա նեղված ա, բարերարություն ա անում, ջեբից 100 դոլար ա տալի, մեկը կա սպանես 100 դոլար ջեբից չի դուրս գալի։ Այդ մարդիկ մեր աչքով շատ ընդունելի են ելնում էլի, ժողովրդական են ելնում։ Բայց չափերը որոշելը ով կար ասի, որ կրճում են, բա դրանց փողը դրանց ձեռն ա։ Էն բանվորին որտի՞ց պտի լի։ Բանվորը ինչ կաշառակերություն ունի։